Եզրագծից այն կողմ հայտնված մարդիկ եւ մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո բարև ձեզ դուք հայտնվել եք կիսաբաց լուսամուտներից ներս։ 80 տարվա կյանքի ընթացքում Մուրադ Պապը հասցրել է շատ մահեր տեսնել։ Կնոջ մահից հետո չհասցրեց ուշքի գալ եւ ստիպված եղավ հողին հանձնել երկու որդիներին։ Հետո նաեւ փոքր հարսի։ Որդու եւ հարսի մահից հետո 80-ամյա Մուրադ Պապի խնամքին մնացին նրանց 5 անչափահաս երեխաները։ Մեկ տարվա ընթացքում երկու ծնողից որբ դարձած երեխաների միակ հույսն այսօր Պապն է ու նրա հոգատարությունը։ Մուրադ Պապի, նրա կորուստների, թորների ու նրանց վաղվա օրվա մասին կխոսենք երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում։ Մուրադ Պապը, կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեզ է միացել արդեն Մուրադ Պապը, իսկ ավելի կոնկրետ Մուրադ Հովանեսյանը։ Բարև Մուրադ Պապ ջան։ Ինչպե՞ս եք։ Սովորական։ Մուրադ Պապ ջան, կյանքն այնպես դասավորվեց, որ այսօր, չնայած նրան, որ դուք 80 տարեկան եք, դուք 5 անչափահաս երեխաների խնամքով եք զբաղվում։ Բայց ամեն ինչ, ինչպես ասում են, եկեք հերթով։ Ինչպե՞ս դուք որոշեցիք ընտանիք կազմել։ Մի հայացում ապրում էինք։ Երեխաներով խաղում էինք, պայմանով չենք խաղում, բան են խաղում, այդ ժամանակ ես սովորում էի երկաթուղում։ Այդ ժամանակ սիրարվեցինք իրար վրա, ամուսնացանք, ընտանիք կազմեցինք։ Ուղղակի օր են տենց սիրահարվեցիք ու ամուսնացաք միանգամից։ Այդ մի օր չի, մի 10-20 օր է, իրար հանդիպում ենք, ունեցել, սիրարվել ենք, իրար ամուսնացել ենք։ Երկար բարակ էսպես հանդիպեցիք Թաքուն, թե ընտանիքի հարևան եք, ամեն իրար էս դեպքում։ Բայց հա էլի հարևան եք, Թաքուն հանդիպում եք, թե չէ։ Թաքուն։ Հա։ Դե միանգամից օրինական։ Դե սիրար, ձուրքերը սիրում են բաներ։ Էլի քաղաքելի մարդիկ են։ Չէ, եթե սեզան սիրում ես, նպատակին հասի, եթե չես սիրում, գնա։ 5 ամիս ուլիցները մանարի, նորից արի սիրարվի։ Հդը, պես կվայել է։ Այդպես կարող ես անդած սիրարվել, գնալ մանգալ, հետը նորից գալ։ Մենք պես չենք եղե, մենք մագուր սրդով, իրասիրել ենք, ընտանիք ենք կազմել, ապրել ենք։ Երբ հասկացաք, որ գնդակ խաղալուց ավելի լուրջ հարաբերությունների եք անցել ամբողջ։ Հարևան ենք։ Հա բոլորը հարևանների հետ չեն ամուսնանում։ Հիմա պես մենք իրար տեսե հավանել ենք, իրար տեսե հավանել ենք ու ընտանիք ենք կազմել։ Որ տարիքում եք հասկացել, որ դուք արդեն ամալային հավանում եք։ 20 տարեկանում էի։ Մինչև 20 տարեկանը 20 տարի հարևաններ եք եղել։ Եղել ենք, բացի ժամանակ չեմ ունես, սովորել եմ։ Ամալային ընտրեցիք ու մագուր սրդով ապրում է, թույլ ապրի, մագուր սրդով։ Մագուր սրդով հենց փորձեցիք ապրել ամալայի հետ 5 ընտանիք կազմել, 5 առուզ ավակ ունենալով։ Այո։ 5-1-ը մեկից, ինչպես ասում են, կարևոր տղամարդիկ ձեր կյանք։ Հա։ Շատ ընդի եղեք եմ։ Եղեք։ Պլանավորած էին 5-ն էլ։ Ձեր ցանկությամբ էին լույս աշխարհ գալիս։ Ինչու՞։ Երկու երնենք դեռ կեղնի։ Այո, ճան։ Այդ ձեզ նայելով հասկանում եմ 10 երնեք եք դիտել։ Սրդով, ասված է տվել։ Ու մենք կարող զավակ ունենանք, ես բայց այս ժամանակում ես օրն եմ։ Աշիս է դա։ Յուրաքանչյուր կին ուզում է, որ անպայման մի աղջիկ ունենա։ Այո։ Ձեր կինը չէր ուզում։ Ուզում էր առաջին աղջիկներն ու իրանօքներ, բայց չէ։ Հետո հերթական 4-ն էլ չեղան։ Սաստաղա եղան։ Չէր ասում, էլի մեկին բերենք։ Ո՞ն բերեր։ 6-րդին։ 12-ից էլ ուզենալ բերերը։ Ուզենալու վրանի։ Ահա։ Հավա։ Ցանկությունը կար, հնարավորությունը չկար։ Պայմաններ դիմնաս որ թուրքերի պես 6 հատ քնի պայես 12 հատ երեխա ամեն կնգանից ունենալու հնեզի բրեխ հետեն։ Ինչ են դես խալ։ Ես ո՞նց կարող եմ ձեր տարիքի մարդուն իրավունք վերապահեմ, ինձ ասեմ ճիշտ եք ես։ Ես ճիշտ եմ։ Ճիշտ եմ ես։ Իհարկե ճիշտ եք։ Այո, ճիշտ եմ։ Ինչպես դասավորվեց ձեր կյանքը, երեխաներին ուսումը ընտալը։ Սովորեցի մեկը ավտոյի խադավիգ է, մեկը բան է,
Պարաբուղ է մեկը թույսի շրինի ճամեկ մի գործ կադարեն իրանց ընտանիքները պահել են։ Միջավներ պահում են։ 12 տարի է ձեր կինը ձեզ հետ չէ, դու միայնակ եք։ Ցավոք սրտի նա կյանքից հեռացավ շուտ։ Հրակով մահացավ։ Ահա։ Ցավոք սրակ եղա մահացավ։ 12 մանդանի աղիկա։ Հրակել մահացավ։ Ես համոզված եմ, որ այդ սիրո բացակայությունը դուք զգում եք, սիրո կապվածության, հարգանքի, ձեր կնոջ, ձեր կող կլինելու։ Տղամարդու համար այս պայմաններում է կին պետք, որ ամուսնուն վերցնել, տներ, տեր կանի, օգնել, բայց հակառակ դուրս եկավ, ինքը գնաց, այս ծանր լույսը կսեցին վզից, որ ես էլ պարտավոր եմ կատարելու։ Հաճոն։ Քանի սաղեմ, կարգալորեմ կարգալորեմ։ Հա, պապի ջան։ Իրականում շատ դժվար է, դժվար է այն փորձությունների մեջ, որ դուք հայտնվեցիք, ու այս դեպքում մենակ հայտնվեցիք, որովհետև կինն արդեն չկար։ Խոսենք թերևս այն երեխաների ծնողներից, ովքեր որ փորձում էին իրենց կյանքը դասավորել, այն հինգի ծնողների մասին, Նորիկի ու Իրինայի, որ փորձեցին կյանքը կապել։ Ինչպես ստացվեց Նորիկի, ձեր տղաներից մեկի եւ Իրինայի ամուսնությունը։ Դու են գնաց այդ տոնձը, Իրինայի դեսել է Նորիկը հավանել էր։ Ահա։ Եկավսեց մորսից ես աչիկ եմ գդե, ես ամրիկյուից աչիկ բերեմ։ Որ դեցած կնաթեր։ Եվ գնաց եք նաբն տեսեք, մենք եկ գնացինք, տեսանք, հավանեցինք։ Իրանքսին մի քանորը դու մենք կպարասանենք, կամ ուսացնենք, թե չէ։ Նրանք տարիքային տարբերություն ուներ։ Հա, 10 տարի։ 10 տարի։ Հա։ Նորիկը մեծ էր 10 տարի։ 10 տարով մեծ էր։ Նորիկի առաջին փորձն է եղել սա ամուսնության, մինչև այդ աղջիկ չէր հավանում։ Ուշադիր չէ եղել, գնաց էր արդարից աշխատանքի, գնաց է եղել, ուտպես է 3-4 ամիս է մնաց էստեմ, մյուս ամիսներին դուրս է եղել։ Բա ինչով Իրինան ուշադրությանը արժանացավ։ Պարզապես Նորիկը հասկացավ, որ ժամանակն է ամուսնանալու, թե իրականից իրան։ Արդեն ճանոում էր ինքը, տարիքը խեղդում էր իրան։ Ահա։ Պետք է ընդանի կազմ, որ իրա վաստակել իր երեխեն ու դե։ Աշխատի բերե երեխա պայ է։ Ու ամուսնացան, բավ ընդանի կազմեցին, խելոք, լեսող, ընդանիքին։ Ես ընդանիք չեմ ուրեցին, կհարս է տունը, մեր մեջ տարբերություն չեղե։ Ես կերսարեմ, դե տան անդամ եմ, դե ով եմ, ինք իր հասանելի գործեր նրել է, պարտադիր ամեն առավոտ իմ շորս հարթուղած կրավատից կողքը դրած է, ամեն օր, պարտադիր, ես հարս է եղել, հինգադե երեխա է ունեցել, իմ հոգսերը սկադարել է։ Բերեցիք, ասում ես լավ հարս էր։ Հա, շատ լսող, ընդունակ գործունյա հարս է եղել։ Ընդունակ ու գործունյա էլ 5 երեխա միանգամից բերեց։ Միանգամից խոսի չի բեր երեխա 5-ը։ Դե միանգամից չի ասացի, ճիշտ հերթականությամբ, 4 տղա մի աղջիկ։ Այդի դա հերթականությամբ։ Հերթականությամբ։ Ամեն տարի բերել է։ Ահա։ Եկեք հիշենք, հա, զավակներին, առաջինն ով էր։ Առաջինը Կարեն Հովանեսյանը, երկրորդը Սեդրակ Հովանեսյանը, երրորդը Հովիկ Հովանեսյանը, չորրորդը Տաթևիկ Հովանեսյանը, հինգերորդն է Արմեն Հովանեսյանը, Արամ Հովանեսյանը։ Արամ Հովանեսյանը, նրա քույրն ու եղբայրները այսօր միայն պապիկի խնամքի տակ են։ Փոքրիկ դադարից հետո մենք կփորձենք պարզել այն հանգամանքները, ինչու նրանք հայտնվեցին 80-ամյա պապի հոգատարության տակ։ Սա կիսաբաց լուսամուտներն է մեզ մոտ այսօր Մուրադ պապն է։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Երկրի
Creative Mac Talk Show-ն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները եւ կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում, բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են։ Առաջին աշխատավարձով դու ինչ ես գնել։ Քուրիկիս համար մի բան կա մաքուր մեղր։ Ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել։ Մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը, ես ուզում եմ օլիգարխ ուսուցիչ դառնամ, մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ եւ գրանցվել։ Բոլորին եւ ջանքություն, գուդբայ։ Իսաբաց լուսամուտներ։ Երկրի TV1 Talk Show-ի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի ATV-ի հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ Կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Մուրադ Պապը Կիսաբաց լուսամուտներից ներս դուք միացել եք երկրի գլխավոր թոք շոուին, մենք շարունակում ենք այսօրվա մեր թողարկման ընթացքը։ Հիշեցնում եմ ձեզ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Մենք այն ստեղծել ենք, որպեսզի միասին պայքարենք այն ընտանիքների համար, ովքեր դժվար կացության մեջ են եւ ձեր օգնության կարիք ունեն։ Եթե դուք էլ ցանկություն ունեք միանալու այն գործին, որը կոչվում է բարեգործություն, ապա խնդրեմ օգտագործեք այն կոորդինատները, որոնք այս պահին ձեր էկրանի ներքևի հատվածում է։ Կամ նյութական օգնություն ցուցաբերելու համար օգտվեք մեր հեռախոսահամարից 06050317։ Մենք վերադառնում ենք աղալա։ Մուրադ պապ, ցավոք սրտի 10 մահ եք տեսել։ Եվ 10-ին եք ճանապարհել այն աշխարհ։ Ցավոք սրտի կնոջից հետո մահացել է եղբայրս։ Կնոջից հետո մահացել է 4-րդ տղաս։ Կնոջից հետո մահացել է 5-րդ տղաս։ Նորիկը 13 թվականին մահացավ։ Այո։ 2013-ին։ Ինչն էր պատճառը մահվան։ Բանաբար արդակնաց աշխարհակ երթողի վիճակն ինչ պետք է անի։ Ինչ պետք է անի։ Մի օր տակ են գերե, մի օր պաղ են գերե։ Հիմնցավ եկավ մի երկու ամիս եկե խոբանից եկավ, երկու ամիս անցավ բողոքեց բժիշկ տանակ բժիշկի բան այսպե բանը չոգեց, լիարդիս մահացավ։ Խրոնիկ լարդային անբավարարվածություն նշված է մահվան վկայականի մեջ։ Նորիկը տանն է եղել այդ ժամանակ։ Եկել է տուն արդեն չի գնա պայ իրան տուսը, հիվանդ է։ Եկել է տուն է մնաց մահացավ։ Մի տարի անց Նորիկի ետևից մահացավ նաև կինը։ Իրինայի մահը ինչի պատճառով։ Իրինայի մահը Իրինան Տերենդեզին աղբորդը աղջկա Տերենդեզն է գնաց է եկել է, ուրախ զավակ նվերով գնաց է եկել է, ու եկավ բան խառնված էր, դե լավ չեմ զգում, ինձ լավ չեմ զգում, դա այ բալամ երևի մերսել ես, գնաց է եկ դուս ես են, չէ լեկուս լավ կենին, մի ուսորը լավ կենին, մի հինգոր տունը ոդի վրա նավեն, վադեն, նավեն, վադեն, պայելուց հետո տեսանք, որ վադի է քնում, շլաբոկյուն կանչեցինք, տարեք հիվանդանը ձեզ, մարդունեզի չի իրավոզը վերթում, հա, տարան հիվանդանոց, ընդե հետազոցելուց հետո ուղարգեցին Երևան, Երևան եկավ, պարգավ Երևան, Երևան հետազոցել դենգավ շապատ կիրագի, երկու շաբթին հետազոտվեցին, մեկ մյուս օրս ին վիճակը լավ չէ, ուռուսկ ենք հայտնաբերել ուղեղին տակը, երկու հատ ուռուսկ են հայտնաբերել ուղեղին, այդ յագա հեզենք չի ապրի, չենենք է չի ապրա, միջև համույն տեղափոխեցինք ձում, նեղապ Երևանում տեղափոխինք Գյումրի։ Դες ոնց ասացին այդ լուրը։ Ինֆորմացիան քույրը, իրա քույրը, իրա մոտը խնամում էր։ Ահա։
Երևանում հաղորդում էր, ժամ մեկ երկու ժամ, լավ է, վատ է, լավ է, վատ է, ու մեզ ասում է, լավ է, լավ է, լավ է, իչ լավ, լավ նենուր, կարելա երեխեքի կյապին, մնար եմնի լավ, հմի էդ հոգսեին վերից կծավ, կնաց։ Երեխաներին ինչպես ասեցիք, պապ։ Երեխաները, ժողովուրդը հավաքվան երեխաները չեն լսին, ազգ ու բարեկամը եսի մով ու բեկան լսվան, երեխան հարցի դարը սրանք բով են, ինչ պատճառով, արդեն իմացան։ Պապ ջան, այսօր դու ես հինգ անչափահաս երեխաներ, ո՞նց եք ապրում։ Ապրում ենք, առավոտը ես շուտ եմ երկենում, նախան դպրոցից են տալը, ուտասկես չեն են տալը սիրանց, երեք, ով չագը խմե, ով տծուջում ասկուր է, երեք կերեք, ով դպրոց էր տակ, երան կնացին մնանք, ես փոքրը ամենա, փոքրը տումը, ես հետ փոքր լիարետ, կրավատն ենք հավակում ենք, կրավատն ենք հավակում, դսեբորում ենք, իկև ճաշ։ Պապ, օգնող ձեռք ունեք, ով է զբաղվում երեխաներով, բացի քեզանից, ով է ինչ-որ կերպ փորձում աջակից դարձել։ Տղասկու կա, Դոմիկի մեջ է ապրում, ինքնել աշխատող է անունով, պահագ է, պահագ է աշխատային չէ, 40 քանի մանը փինչ է։ Բայց գիտեմ, Սամվելն էլ իր դժվարություններն ունի, նրա կնոջ առողջական վիճակը լավ չէ։ Ոչերի սոգ է ինչ է, դիկ չորձել է ինչ է, չի կարողում քայլել, իրա կնոջ առողջական այդպես է, հայնից տեղ են, չիրան ինչ տեղ են նշանայի, թագնս տեղ են, Մասկվայից պետի բերեն ինչ բերեն են, ոտիկ օգտագործեն, դեսին ինչ տեղ են։ Ես գիտեմ, որ նույնիսկ անկախ հետ հանգամանքնեց, պանոս Սամվելը գալիս է երեխաների համար նույնիսկ ճաշ պատրաստում, ամեն օր, մի կեր երեխաներին օգնելու համար, ամեն օր, պարդադի, հեմի հետե մի կերն ենք տուն հասինք, ինքը ճաշը պատրաստած, ճաշում է երեխաներ, հոգան ինքը, կերսեն եկ ամեն հարցերեկը լուզե, ու ինքը կերծահիրագործին, ես էլ իրգունը, բոլորին տեղավորենք ու տեղերը, գենենք դորը պագենք կենինքը։ Ես ուզում եմ մանալ երեխաների հարցերին ոնց եք պատասխանում, հոր, մոր, մավան մասին ինչ հարցեր են տալիս։ Չապատումնի գերեզմանոց են կնում, նկարները թրած է, իրանք գիտեն, ոչ էլ հարցրում են ինձ, չեն էլ հարցում, գիտեն, որ պետի ընչովինք, էլ հավակվինք ընչովինք, բայց ես բան չկարգսեն, գնացել են կուկան, երբ կուկան չել են։ Բայց ոչ բոլոր երեխաներն են, չէ, այդպես, ավակը հաստատ Կարենը հասկանում է ինչ մասն է խոսքը։ Իսկ երեխաների մայրական կողմի հարազատները, մորաքույրները, մնացածը չեն զբաղվում երեխաներով։ Երեխաներով գյուղացի մարդեի սեզոնին ժամանակ չունի, հայաճան, միրաս տունի չեն գնա հասցնե կարկավորի, հողագործ մարդը ինչ պետք անի։ Երեխաների ընդհանուր առօրյան ո՞նց է անցնում, մեծահասակները գնում են դպրոց, դպրոցից տուն են գալի, փոքրը տանն է, հետո ի՞նչ է լինում դպրոցից հետո, ինչով են զբաղվում։ Երեխա են հավաքվում են, իրենք խաղ են խաղում, զբաղվում են տունը, ես դուրս չեմ թողնում, շատ խիստ են դուրս այդ պայմանով, երեխաներին դուրս չեմ թողնում, որ ուրիշ շրջապատ չգնին, ես շատ եմ սիրում, ինչ որ դենեն, իրենք իմ մոտս են։ Բայց երեխաները կարիք ունեն, չէ, դրսի Մուրադ պապ։ Դուս կնաց ժամ են տալիս։ Շփման կարիք ունեն։ Կես ժամ, երբ դուրս է խաղցի ու արի տուն, այդ ավել ժամ չունինքը, չեն թողնում բացակային, ու ինչ շրջապատ էլ ենին։ Իսկ բացի ձեր որդուց, ձեզ ուրիշ օգնողներ չկան։ Ուրիշ օգնող, հիմի աղջիկյան ինձ են, ամեն մարդ ինք իրակը լուղը չի գրնա պայ է, ուրիշ ով ընձի պայ է, ով պեր է տանձի, ամեն մարդ իրանց ընդանեք ունին, իրանց հոգսերն ունին, Դոմիկի մեջ ապրող երեխուտ ինչ պահանջեմ ես։ Բայց միթե ամբողջ Գյումրիում չկա երկու երեք ընտանիք,
որոշ չափով ապահոված, որ ձեր նման ընտանիքի հոգսը գոնե մի թեթև թեթևացնեն մի փոքր։ Ճիշտն ասած, իմ պապիկը Գյումրիում էր ապրում, ես միշտ ամառային արձակուրդները անհամբեր սպասում էի, որ գնայ Գյումրի, կարոտում էի գյումրեցիների հյուրասիրությանը, թասիբի, պատվին, հասկանում եք, գյումրեցիները մի տեսակ այլ փայլուն էին։ Շատ հնարավոր չէ։ Ահու հաճով մարդ են։ Հնարավոր չի, որ հիմա այդ փայլը խամրած լինի։ Երևի տեղեկացված չեն ձեր մասին։ Ես չեմ հավատում ուղղակի, որ այդ աստիճան անտարբեր կարող են գյումրեցիները վերաբերվեն այս նման ընտանիքին։ Իննից մեկը չի աշխատում, իննից մեկը։ Մուրադ պապջան, իսկ որևէ պետական աջակցություն, պետական այրերի կողմից աջակցություն չեք ստանում։ Քանի որ ես վերջերս տեղեկացա սոցցանցերում եւ լրատվական տարբեր կայքերում, որոնք առադառնում էին ձեր ընտանիքի պատմությանը, դրանից հետո ես ցանկանում եմ իմանալ, որևէ պետական մարմնի ներկայացուցիչ ձեր դուրը թակեց։ Քաղաքապետարանը դրամով օգնել է, մարզպետարանը օգնել է 30,000 դրամով։ Քան չէ դվել են 30,000 դրամ։ 30,000 դրամ ներ լույսերի փողը չի գազել։ Լույսերի պարկերը չեն կրտել մարե։ Քաղաքապետարանը ներ եկան տեսան, որ այդ կոմունալ բաները իրան կառուցեն, միատ մարդու են գրել, ես չիլեմ ով է ովչե, եկավ սա հարցի չպատասխանեց է, սա եկել են գործ պետել են։ Չաբուծ է վերեց կրիչի կատոսները, չապեց ուղլի-մուղլին, կին նգարեց, գզեց ու կնաց։ Հլնձի պատասխան չի եկե, այդ չուրջը։ Մենք կսպասենք պատասխաններին և դրանց նաև եթերի ժամանակ։ Մի փոքր դադարից հետո մենք ձեզ կծանոթացնենք այս ընտանիքի 5 զավակների հետ։ Երկրի թիվ 1 թոք շոուն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները և կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում։ Բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են։ Առաջին աշխատավարձով դու ինչ ես գնել։ Քուրիկիս համար մի բան կամ ակուր մեղր։ Ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել, մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը։ Ես ուզում եմ օլիգարխ ուսուցիչ դառնամ։ Մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ և գրանցվել։ Բոլորին եւ ջանկություն, գուդբայ։ Իսաբաց լուսամուտներ։ Երկրի թիվ 1 թոք շոուի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի ATV-ի հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ Կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Մուրադ պապը Կիսաբաց լուսամուտներից ներս այսօր, բարև ձեզ, եթե նոր եք միացել մեզ, ապա ծանոթացեք մեր այսօրվա թեմային։ 80 տարվա կյանքի ընթացքում Մուրադ պապը հասցրել է շատ մահեր տեսնել։ Կնոջ մահից հետո չհասցրեց ուշքի գալ և ստիպված եղավ հողին հանձնել երկու որդիներին, հետո նաև փոքր հարսին։ Որդու և հարսի մահից հետո 80-ամյա Մուրադ պապի խնամքին մնացին նրանց 5 անչափահաս երեխաները։ Մեկ տարվա ընթացքում երկու ծնողից որբ դարձած երեխաների միակույսն այսօր պապն է ու նրա
հոգատարությունը։ Մուրադ պապի, նրա կորուստների, թորների ու նրանց վաղվա օրվա մասին կխոսենք երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում։ Մուրադ պապը, կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ այս պահին ուզում եմ հրավիրել Մուրադ պապի խնամքի տակ գտնվող 5 թոռներից ավագին, Կարենին Հովանիսյան, նա 15 տարեկան է։ Բարև Կարեն ջան։ Ինչով ես դու զբաղվում, այսօր 5 երեխաներից դու ես մեծը։ Դպրոց գեշտամ։ Դպրոցից հետո կամ մեր մայլը մի ամտեղ կա, արս կսովիմ, էլի։ Ահա։ Խոլի ցեխ են, դեղ մտել եմ կաշխատիմ, համ կաշխատիմ, համ կսովիմ։ Կարեն, ինձ համար շատ սիմվոլիկ էր են ձեր պատմության մեջ մի հանգամանք, որ երբ ցավոք սրտի մայրիկը արդեն հետո, հայրիկը հետո մայրիկը մահացան, դու գիտակցել ես մի անգամից, որ ամբողջ պատասխանատվությունը քեզանից փոքրերի, քո պապիկի ուսերին է։ Այս դեպքում կարելի է ասել նույնիսկ պապիկի պատասխանատվությունն է քո ուսերին։ Պատկերացնում եմ ներսումդ ինչ է կատարվում։ Շատ է, շատ։ Ո՞նց է անցնում ձեր օրերը։ Սիմ ես, այդ բանով կզբաղվի, երեխեքը տունն են։ Տանն էլ ամեն մեկը ձեր դրվածքն ու ձեր դասավորությունը ունեք, ամեն մեկը մի բան անում է, որպեսզի հեշտվա, ամեն հետաքրքիր եղնի։ Ո՞վ ինչ պարտականություններ ունի տանը։ Դեպտես հիմնական չէ, ով ինչ հասցրավ, էլի, բայց թե ունի նա մեկը բան։ Այդ երեխեքը տունը չեն ենի, հոպարը չի հասցնի, օրենը հացը, ալվել է, թապել է, նելը վալ բան, էլի, հարցեր կա, լերիվ, էլի։ Պաշտպանելը հա փոքրեր ինքեզանից փոքր եղբայրներիդ քույրիկիդ պաշտպանելու պատասխանատվությունն էլ է քո վրա։ Հա։ Դպրոց գնալ է, այնտեղ հարաբերությունները։ Հա։ Կարեն, դու 15 տարեկան ես, բայց արի ուտես, որ հանգամանքի բերումով պիտի մի քիչ ավելի շուտ մեծանաս պատասխանատվության առումով։ Քեզանից փոքրերը եւ ամենափոքր 6 տարեկան է։ Ինչպես ես փորձում նրանց մեծացնել, ինչ բացի նրանից, որ պետք է հաց ուտել, պետք է նաեւ որևէ կերպ մեծանալ, չէ՞, մարդ դառնալ։ Հա։ Աջակցությունը մայրիկի ընտանիքի բարեկամների կողմից կա։ Հա։ Որքան հաճախ են ձեզ հետ տեսնվում։ Ամայա միշտ էլի, երբ որ հարմար կեղնի յանց, կամ մեզի հարմար կեղնի մենք կեշտանք տեսնինք։ Ձեզ ամեն օր չեմ սե, սուտ կեղնի օր սեմ ամեն օր, բայց թե կա։ Իշխոր միշտ եղել նույն ձևի է հմի էլի։ Իսկ ո՞րն է ձեր առաջնահերթ հարցը։ Ես հասկանում եմ, որ շատ դժվար խնդրի առջև եք կանգնել, բայց ամենակարևոր հարցը ո՞րն է, որ կուզենայիք հիմա լուծվեր։ Տան հարցը էլի։ Ինչի նկատի ունես Կարեն ջան տան հարցը ասելով, այսինքն ի՞նչ լինի։ Դե գերի շեփ, ան է դոնկոր եղնի։ Այսինքն վերանորոգում է պետք ուղակի։ Հնացածը արդեն մենք կարանք ենք, էլի մեր ուժերի չափով։ Որն է քո ուժերի չափը։ Դու հիմա մի քիչ վերանբարձ ես խոսում, հասկանում եմ 15 տարեկան ես, մտածում ես ամեն ինչ։ Դե մի շկանոր կերցանք, համ կաշխատիմ, համ կսովիմ, շկանոր հնարավորություն եղավ, կան կենենք էլի։ Կարեն ջան, ո՞նց ես տեսնում քո ապագան, ինչ ունես պլանավորված ապագայում, գլխավոր անելիքներդ որոնք են լինելու։ Երեխեքին հասնաբադակին հասցնել։ Եկեք ծանոթանանք նույն այդ երեխաների, Սեծրակի, Հովանեսի, Տաթևի ու Արամի հետ, նրանք եւս այստեղ են։ Բարի երեկո։ Ո՞նց եք։ Գայք եք։ Սեթո, դու ինչով ես զբաղվում։ Ես բանը։ Իսկ ինչով ես պլանավորում զբաղվել ու տանը պարտականություններից ո՞րն է քոնը։ Աման Լևանը։ Աման դու ես Լևանում։
Վատաթևն ինչ է անում? Սերբ է եվագ է որերը։ Տատ, քանի տարեկան ես? Դու ինչով ես զբաղվում տանը? Կոմպյուտերով։ Կոմպյուտերով? Ինչ ես անում համակարգչով? Խաղում ես? Հա։ Տաթև ջան, որ մեծանասում ես ուզում նմանվել։ Մամանին։ Ինչպիսին էր մաման Տաթևի։ Իսկ տանը բացի եթե հորեղբայրը չի գալիս, եփել թափելու, ով է ճաշ պատրաստում։ Ես։ Դու ես եփում։ Հա։ Իսկ տանը կա բան, որից կարելի է, այսինքն մթերքներ կան, որ կարելի է ինչ-որ բան պատրաստել դրանից։ Հա։ Որոշ չափով չկանոր կա։ Որտեղից կան։ Իհարկե կարեն լավ է համեստություն են տվի թոշակնա բաս ստանանք դիս կարն։ Ուհ։ Պապիկի թոշակից կարեն ջան, ձեր ընտանիք այլ ինչ որ գումար գալիս է ամսվա կտրվածքով։ Նո բացի պապիկի։ Ահա մեր նաբաստը, մեր թոշակը։ Նաբաստը ու թոշակը։ Ահա մեզ։ Լավ, իսկ այստեղ նու բոլոր ընտանիքներում երեխաները բացի դասերից նաև այլ պարապմունքների են, չէ՞, գնում, որովհետև շատ դեպքերում միայն դպրոցում սովորելը բավական չի լինում, արտաժամյա պարապում են։ Իսկ այդ դեպքում երեխաների հետ զբաղվող կա, թե միայն տանը պարապելով եք հասցնում այդ ամեն ինչը։ Չէ, մենակ տունը։ Մենակ տանը։ Եվս մեկ փոքրիկ դաթար, որից հետո մենք կվերադառնանք կիսաբաց լուսամուտների տաղավար, ինչ պետք է անել այս երեխաների համար, որպեսզի նրանց զբաղվա օրը գոնե մի քիչ ավելի լուսավոր լինի։ Մենք փորձենք հասկանալ մի քանի րոպեից։ Երկրի թիվ 1 թոք շոուն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները եւ կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում։ Բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են։ Առաջին աշխատավարձով դու ինչ ես գնել։ Քուրիկիս համար մի բան կա մաքուր մեղր։ Ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել։ Մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը։ Ես ուզում եմ օլիգարխ ուսուցիչ դառնամ։ Մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ եւ գրանցվել։ Բոլորին եւ ջանկություն, գուդբայ։ Իսաբաց լուսամուտներ։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Երկրի թիվ 1 թոք շոուի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի ATV հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ Կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Ուցուն տարվա կյանքի ընթացքում Մուրադ պապը հասցրել է շատ մահեր տեսնել։ Կնոջ մահից հետո չհասցրեց ուշքի գալ եւ ստիպված եղավ հողին հանձնել երկու որդիների։ Հետո նաեւ փոքր հարսի։ Որդու եւ հարսի մահից հետո 80-ամյա Մուրադ պապի խնամքին մնացին նրանց 5 անչափահաս երեխաները։ Մեկ տարվա ընթացքում երկու ծնողից որբ դարձած երեխաների միակ հույսն այսօր պապն է ու նրա հոգատարությունը։ Մուրադ պապի, նրա կորուստների, թորների ու նրանց վաղվա օրվա մասին կխոսենք երկրի գլխավոր թոք շոուի տաղավարում։ Մուրադ պապը, Կիսաբաց լուսամուտներից ներս։
Մուրադ պապը կիսաբաց լուսամուտներից ներ, շնորհակալություն, որ ընտրել եք երկրի գլխավոր թոքշոն, մենք վերադառնում ենք Կաղավար, հիշեցնելով ձեզ կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Մենք այն ստեղծել ենք, որպեսզի միասին պայքարենք այն ընտանիքների համար, ովքեր դժվար կացության մեջ են և հենց ձեր օգնության կարիք ունեն։ Կատարեք անվանական դրամական փոխանցումներ այն հաշիվներին, որոնք այս պահին երևում են ձեր էկրանի ներքևի հատվածում։ Կամ նյութական օգնություն ցուցաբերելու համար խնդրեմ զանգարեք մեր թեժգի 060-5033-17։ Եվ արդեն փորձագետների հետ փորձենք հասկանալ, թե ինչպիսին պիտի լինեն այս ընտանիքին օգնելու քայլերը, Սարգիս, խնդրեմ։ Կարեն ջան, դուք իսկապես հպարտանալու տեղ ունեք, քանի որ ձեր կողքին ունեք ձեր պապիկի նման պապիկ։ Հրաչ ջան, շնորհակալություն եմ հայտնում մեր հասարակական կազմակերպության անունի եւ անձամբ իմ անունից ձեզ եւ ձեր ամբողջ աշխատակազմին, քանի որ շատ կարեւոր է բարձրացնել նման հիմնախնդիրներ եւ մինչեւ հաղորդում գալը մենք ծանոթ էինք այս ընտանիքի պատմությանը եւ որոշում կայացվեց օգտագործելով հնարավորությունը ձեր հաղորդման միջոցով դրամական օգնություն փոխանցել ձեզ։ Շնորհակալ եմ։ Որը հաղորդումից հետո կփոխանցեմ Մուրադ պապ ջան անձամբ ձեզ, եւ այստեղ շատ կարեւոր է պետական մարմինների ուշադրությունը, քանի որ բոլորիս համար պարզ է, որ թոշակով եւ ստացած գումարով պետության անհնար է ընտանիքի անգամ տարական կոմունալ ծախսերը հոգալ։ Եվ խնդրում եմ, սա համարեք պահանջ, կոչ պատկան մարմիններին, հազարավոր նման ընտանիքներ կան, որոնք ունեն օգնության կարիք։ Դուրս եկեք ձեր տաքուկ աշխատասենյակներից եւ զբաղվեք նման հիմնախնդիրների լուծմամբ։ Հարգելի Տիկին Մարգարիտա, ես ճիշտ ասած չգիտեմ որ մասից սկսեմ, նախ ապագա զինվորներ են։ Երևի սա բացառիկ իմ ելույթն է, որ իրոք պիտի պետական մարմիններին հորդորեմ, որ նման ընտանիքը չպիտի գար հասներ կիսաբաց լուսամուտներ։ Այս ընտանիքում ողբերգություն է տեղի ունեցել, ոչ թե ծնողները լքել են երեխաներին ու գնացել են, այլ երկուսն էլ մահացել են։ Սա սարսափելի հարված է երեխաների համար, հոգեբանորեն նրանք չափազանց ճնշված են ու պիտի անպայման աջակցություն ստանան, թե պետական մարմինների դեպ, թե ընդհանրապես հասարակության կողմից երեխաները պիտի լինեն ուշադրության կենտրոնում, չէ՞ որ 4 զինվոր վաղը գնալու են մեր հայրենիքը պաշտպանեն։ Ու մի բան էլ ասեմ, կյանքը բումերանգ է։ Սոկրատը ասել է, որ մարդկության հուզված եմ շատ, նախ հուզված եմ գյումրեցիների համար, որ ասեցիք 99%-ը մուրացկան են, դա իմ համար շատ ցավալի էր, որտեվ գյումրեցիներին ես ուրիշ կերպ եմ միշտ տեսել ու ուզում եմ, որ իրենք լինեն նույն հպարտ, նույն թասիբով, հյուրասեր մարդիկ։ Սոկրատը, սա ուզում եմ անպայման ասեմ, որ Սոկրատը բնութագրել է մարդկային կյանքի հիմքում, ընկած է մարդասիրություն եզրույթը։ Ես ուղղակի ուզում եմ բոլորի ուշադրությունը հրավիրեմ եւս մեկ անգամ այդ եզրույթին, որ եթե մարդկության պատմության մեջ ամենահայտնի հանճարներից մեկն է այդ մասին ասել, ով ենք մենք հասարակ մահկանացուներս, որ չենթարկվենք այդ պատգամին, նման ընտանիքներ պիտի քիչ լինեն մեր կողքին։ Ես հուսով եմ, որ ձեր պատգամն էլ, ձեր խոսքն էլ գոնե ինչ-որ առումով կհասնի նշանակետին, եւ արձագանքը թե չկոնկրետացնեմ քաղաքացիների, թե պետական մարմինների, բայց երկրորդի դեպքում ավելի հաճելի կլիներ, որովհետև առաջինի դեպքում դա ավելի սպասելի է ցավոք։ Ուղղակի մի բան էլ ասեմ, որ շատ անգամ մենք չէ որ գործարար մարդկացից ենք ստանում օգնություն, աջակցություն եւ օգնում ենք նմանատիպ ընտանիքներին։ Պարզապես այդ մարդիկ մնում են Ստվերում։ Լավ կլինի, որ ձեր հաղորդման շրջանակներում նաեւ իրենք Երևան, որ նախ մարդիկ լցվեն լավատեսությամբ եւ չհուսահատվեն, իմանան, որ նման մարդկանց շնորհիվ իրենք այդ օգնությունը ստանում են։ Շատ հուսահատված են եւ բոլորին թվում է, որ եթե գործարար է, անպայման գող ու ավազակ է։ Ես չգիտեմ,
գիտեմ, շատ անգամ մենք դիմել ենք բոլոր։ Մենք չէ գող ու չէ ավազակ գործարարներին, մեր հարթակը պատրաստ է։ Իհարկե, ինձ թվում է, որ ամբյոն լինել յուրաքանչյուրի համար։ Ստվերում չմնան և Երևան, Երևան, որպիսի մարդիկ ավելի ուրախանան նման մարդկանց տեսնելով, որ իրոք օգնում են նման։ Եթե հիշենք հայտի թևավոր խոսքերից մեկը, թե ինչպես է վաստակվում առաջին միլիոնը և դրան հաջորդող միլիոններն, ապա բոլորն էլ կարծես իրենց գործի մեջ որոշակի թերություններ թույլ տալիս են առաջին միլիոնի դեպքում, Տիկին Խաչատրյան լսում են։ Ես եմ ուզում արտահայտվել այն առումով, որ իսկապես այն հազվագյուտ ընտանիքներից է, որին ես ինքս բնորոշում եմ կարիքավոր և հոգեպես և ֆինանսապես աջակցություն է պետք իսկապես այս ընտանիքին։ Ուզում եմ անդրադառնալ Մուրադ պապուն, Մուրադ պապու կյանքի պատմությանը, իսկապես Մուրադ պապ, դուք անցել եք շատ արժանավայել, արժանավոր ճանապարհ և այն ձգտումները, որ փորձել եք տեսնել և ունենալ ապագայում լավ ընտանիք, լավ սերունդներ, իսկապես դուք ունեք հիանալի հետնորդներ, ամեն մեկը մի չգիտեմ ինչ արժանիքների տեր երեխայի, որ հետագայում իրենք էլ են առանձին-առանձին շարունակելու ձեր կյանքի ճանապարհը։ Ուզում եմ անդրադառնալ Կարենին, Կարեն ջան, իսկապես այս իրավիճակում ամենածանր բեռը քո ուսերին է և որպես պատանի, պատանեկության տարիքային դժվարություններ, գումարած վիշտ, գումարած ծնողազրկություն, շատ ծանր իրավիճակ է և պատասխանատվություն փոքր երեխաներին տանել որևէ ճանապարհով։ Ամեն դեպքում իրավիճակը կարծում եմ բուժեղացնի, կսնի քեզ և դու կարողանաս երեխաների համար դառնալ իսկապես արժանավոր, հա, մեծահասակ, որից օրինակ պիտի վերցնեն։ Մյուս կարևոր խնդիրը, որ ուզում եմ անդրադառնալ, Մուրադ պապը նշեց, որ մաման մասին երեխաները չգիտեն փոքրերը։ Կուզեմ այս հարցի պատասխանատվությունն էլ թողնել Կարենի վրա, որպեսզի Կարենը կարողանա գեղեցիկ ձևով բացատրել մահվան իրավիճակը, մահը ինչ բան իրենից ներկայացնում, որպեսզի հետագայում մեծանալու հետ կապված երեխաները չունենան որոշակի տակնապներ, վախեր մահվան բնույթի երևույթերության մասին։ Ինչ ասեմ, հիանալի, հիանալի երեխաներ։ Եվ կուզենայի ամենակարևոր այսպես առաջարկը անել այն առումով, որ նորից Կարեն քո վրա պատասխանատվությունը քեզանից հետո Հովանես, երկրորդ երեխան։ Սեթրակ, որքան հնարավոր է տանը երեկոներին կազմակերպել ուրախ խաղեր, ուրախ միջոցառումներ, զվարճանալ, հիշել ձեր ամենալավ կյանքի օրերը, ուրախ հիշողությունները, որպիսի վիշտ այսպես շարունակական չուղեցի ձեր ընտանիքին։ Շնորհակալ եմ։ Ցիրանուշ, ես մի առումով միայն Լիլիթի հետ համաձայն չեմ, դա այն է, որ պատասխանատվությունը մահվան լուրը հայտնելու դնեն Կարենի ուսերին, առանց այդ էլ նա իր ուսերին շատ մեծ բեռ է կրում այս պահին։ Ինձ թվում է, Սամվելը հոր եղբայրը դիտում է և նրա մոր ազգականները կդիտեն այս հաղորդումը և ավելի լավ կլինի, որ նրանք դա անեն, ավելի գիտակցաբար, ավելի հասկանալով, նամանավանդ, որ այս պահին Կարենը իր մեջ շատ հարցեր ունի, թե ինչ է իրենից ներկայացնում մահը և ինչու դա տեղի ունեցավ հենց իրենց ընտանիքի հետ։ Իրականում ասեմ, որ դա դուք չեք ընտրել, դուք որևէ մեղք չունեք այդ բանում ու երբևէ չմտածեք, որ դա մի միայն ձեզ հետ այդպիսի բաներ տեղի ունենում, բայց այս պահին ամենամեծ հորդորս, որ ձեզ կտամ, միշտ հիշեք, ինչ էին ձեր ծնողները ուզում, որ դուք դառնայիք, ինչպիսին էին ուզում ձեր ծնողները ձեզ տեսնել։ Ես միայն մի հարցում եմ այս պահին շատ ուրախ, որ դուք միասնական եք, որ դուք փորձում եք մեկդ մյուսիդ աջակցել, մեկդ մյուսիդ օգնել, և իսկապես ձեր պապիկին եմ շատ շնորհակալ, որ ձեր կողքին է և ձեր հոր եղբորը և բոլոր այն մարդկանց, ովքեր փորձել են ինչ-որ կերպ ձեզ աջակցել։ Եվ մի հարցել, որ հոգևոր առումով ասացիք, որ նրանք կարիք ունեն հոգևոր սննդի, ես կարծում եմ, որ հոր եղբայրը, մոր բարեկամները և պապիկը այդ հոգևոր սնունդը որոշ չափով կարողանում են ապահովել։ Իհարկե, ոչ ոք չի կարող լրացնել ծնողների տեղը և դերը ձեր կյանքում, բայց շնորհակալ եմ այդ մարդկանց, որ այդ հոգևոր սնունդը ձեզ տրամադրում եմ։
Շնորհակալ եմ, Սոնա, լսում եմ ձեզ եւ ձեր մեկնաբանությունները։ Երբ Պապիկի եւ Թորնիկների մասին տեսանյութ արդեն ինֆորմացիան հայտնվեց համացանցում, մեր խմբակիցները թե Երևանաբնակ, թե Գյումրիում բնակվող շատ արագ արձագանքեցին ու արդեն հաջորդող մի քանի օրվա ընթացքում հնարավորության սահմաններում օգնություն տարան։ Ուզում եմ ասել, որ այդ օգնությունը այս ընտանիքին կշարունակվի, կլինի շարունակական։ Մի բան, մինչ հաղորդման սկսվելը առիթ ունեցա մի փոքր զրուցելու Կարենի հետ ու ցնցված եմ տղա, որ 15 տարեկան է ու այսքան լուրջ, այսքան սթապ ու այսքան այսպես այս ամբողջ ուժը վերցրած իր վրա, ես ուղղակի հիանում եմ քեզանով, ապրես դու, որ հենց այդպեսին ես ու քո քույրը եւ եղբայրները եւ նաեւ պապիկը իսկապես հուսալի ձեռքերում են։ Իսկ Մուրադ պապիկ ջան, ցես ձեզ շնորհակալություն եմ հայտնում զուտ նրա համար, որ դուք որ հենց այդպեսին եք, այնպեսին եք, ինչպեսին որ կաք։ Այսօր այնքան այնպեսի ես ծնողների եմ տեսնում, որ նույնիսկ ձեր հոգատարության 30-40%-ը իրենց բալիկների, իրենց սեփական երեխաների հանդեպ չունեն։ Ձեզ ուզում եմ ցանկանալ այսպես ամուր առողջություն, ուժ, երանդ, որպեսզի դուք կարողանաք ձեր հասցնել ձեր թորնիկներին, ձեր բոլոր նպատակներին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Կարան, չգիտեմ, մեր փորձագետներից անկախ յուրաքանչյուրը գլխավոր պատասխանատվություն դրեց քո վրա, բայց ես այդպես չեմ կարծում։ Իհարկե ես կարծում եմ, որ դրա մեծ մասը քոնն է լինելու, բայց միևնույն ժամանակ դու պիտի կարողանաս գիտակցել այն միտքը, որ քեզ հաջորդող բոլորն էլ պիտի կարողանան այնպես մեծանալ, ինչպես որ դու ես մեծացել, դառնան այնպեսին, ինչպես որ դու ես դառել, եւ հաջորդ հանդիպումների ժամանակ ոչ միայն քեզանով հիանան, որ դու ես կայացած 15 տարեկանում, այլ նաև այն փոքրերով, ում դաստիարակությամբ մեծամասամբ այո այսօր դու պիտի զբաղվես։ Ես հուսով եմ, որ մենք էլ կկարողանանք աջակից լինենք ձեզ ու ձեր ընտանիքին։ Մուրադ պապ ջան, ձեզ առողջություն, իսկ երեխաներին իհարկե երջանկություն։ Հարգելի հեռուստադիտող, մենք սպասում ենք նաև ձեր արձագանքին եւ անմիջապես եթերից հետո։ Եթե դուք եք ցանկություն ունեք կանգնելու այս ընտանիքի կողքին, ապա զանգարեք մեզ +374 60 50 33 17։ Այսօր այսքանը, ֆոկուսացիա։